կյանք, մեր զորություն եւ ամեն բան, ով ամեն ինչ եւ ամեն բանը մեզ համար։ Հալելույա, եկեք բարձր ծափարենք Տիրոջ։ Հալելույա, Փառք Աստծուն, ել ավելի նորը կգրվի ու մենք առաջ ենք գնում։ Շնորհակալություն ձեզ, կարող եք նստել։ Ողջունում եմ նրանց, ովքեր մեզ դիտում են ինտերնետով, դիսկերով։ Շնորհ ու խաղաղություն ավելանա ձեր կյանքում։ Հալելույա, դու սիրում ես Աստծո խոսքը, անդրադառնանք Տիրոջ խոսքին եւ ավելի խորացուցվենք նրա խոսքի ուսումնասիրության մեջ ու տեսնենք ինչ ա բերում նրա խոսքը մեզ համար ու մեր կյանքի մեջ։ Անցած կիրակի օրը մենք ուսումնասիրում ենք խաչից այն կողմ թեման։ Շարունակենք այսօր, որովհետև անհնարին է կանգառնել այդ խոսքի վրա եւ դրանից առաջ չգնալ ու չտեսնել խաչից այն կողմ ինչ ա կատարված մեզ համար։ Ինչ էր խոսում Հիսուսը խաչից առաջ, ինչ է կատարվել խաչից հետո մեզ համար եւ հիմա մենք որ ուխտի տակ ենք ապրում։ Հիշում եք, որ ես ասացի կտակարանների ձեր գրքերի վրա գրված է նոր կտակարան, բայց նոր կտակարանը չի սկսվում այնտեղից, որ Հիսուսը ծնվեց, այլ այնտեղից, որ Հիսուսը մահացավ, որովհետև կտակը ուժի մեջ էր մտնում ինչից հետո, մահից հետո։ Եկեք նայենք մի փոքր անդրադառնանք նորից վերհիշենք եւ անցնենք առաջ։ Եբրայեցիս 8-րդ գլխի 12-13 համարներում Պողոսն ասում է, որովհետև նրանց անօրենությունները ներող կլինեն։ Այսինքն դա մեջ է բերում մարգարեական խոսքը, որ Տերն ասել է։ Նրանց մեղքերն ու նրանց անօրենություններն այլևս ինչ չեմ անի, չեմ հիշի։ Եվ նայեք նոր ասելով, այսինքն նոր ուխտ ասելով, այն առաջինը հնացրեց, այն որ հնանում է և ծերանում է, մոտ է ինչի ապականության կամ ձեր թարգմանության մեջ գրած է անհետանալու։ Նոր ասելով, նոր ինչի հետ է, նոր ուխտի հետ, հին ասելով ինչի հետ է, հին ուխտի հետ, և այն որ ինչ որ հնանում է մոտ է ինչի, անհետանալուն կամ ապականության։ Հիմա նայեք հաջորդ համարը Եբրայեցիս 10-րդ գլխի 16-18 համարների մեջ։ Սա այն ուխտը, որ պիտի կնքեմ նրանց հայրերի հետ, այն օրերից հետո, ասում է Տերը։ Ուրեմն մեջ բերված է Երեմիա 31-րդ գլխի։ Պողոսը մեջ է բերում այդ խոսքերը, որ սա այն է ինչ որ Տերն ասել է դեռ այն ժամանակ, որ ինչ ուխտը նա կնքելու ձեր հայրերի հետ։ Իմ օրենքները պիտի դնեմ նրանց սրտի մեջ եւ դրանք պիտի գրեմ նրանց մտքերում։ Լսեք, դա 10 պատվիրանների մասին չի, դա իր սիրո օրենքի, դա իր հոգու եւ կյանքի օրենքի մասին է, որովհետեւ եթե քահանապետությունը փոխվեց, հարկեր որ օրենքներ փոխվեն։ Ամեն ինչի պիտի հին ուխտի օրենքները 10 պատվիրաններ ասված գրել քո սրտի վրա, եթե ոչ հոգու եւ կյանքի օրենքը, սիրո օրենքը։ Ամեն եւ շարունակության մեջ ապա ասում է նրանց մեղքերն ու նրանց անօրենությունները այլևս չպիտի հիշել։ Հետ գնա։ Սա է այն ուխտը, որ ուխտը առաջ գնա։ Նրանց մեղքերն ու նրանց անօրենությունները այլևս չպիտի հիշեն։ Նոր ուխտի մեջ ինչ Աստված ասում, որ ձեր անօրենությունները ու ձեր մեղքերը այլևս չպիտի հիշեն կրկնակի ժխտումով։ Օ եւ մեր այլևս չպիտի հիշեմ ոչ մի դեպքում, ոչ մի պարագայում, ոչ մի իրավիճակում։ Հիմա ես հարց եմ տալի, մենք նոր ուխտում ենք ապրում, թե հին ուխտում։ Եթե նոր ուխտում ապա Տերը ինչ անում մեր մեղքերի հետ կապված, հիշողությունը կորցրել է, որտեղ ամբողջ մեղքերը նա դրեց Քրիստոսի վրա 2000 տարի առաջ, որպեսզի իր օրհնությունն ու շնորհքը թափի մեզ վրա։ Իսկ ուր որ թողություն կա, այլևս մեղքի համար պատարակ պետք չէ։ Դրա համար մենք այսօր չենք ասում Տեր ներին մեր մեղքերը, այլ ասում ենք շնորհակալ եմ, որ իմ մեղքերը ներված են, իսկ եթե սխալվում ենք, ապա մեզ ինչ է պետք, շնորհք է պետք, Տիրոջ զորությունը, որ գալիս է ու մեզ ազատում է, որտեղ շնորհքը շատ մեղքերից մարդկանց ուրատանում արդարացման մեջ։ Ամեն։ Դրա համար ինչքան մարդիկ կլսեն շնորհքի խոսքը, խաչի վրա հարված ու կատարված աշխատանքը, դա կտանի դեպի իրանց գործերի մեջ այդ գործնական սրբությանը, որ իրանք սկսեն մաքրվել ու սրբվել այն հին սովորություններից, որի մեջ բռնված էին տարիներ շարունակ։ Հիմա անցնենք առաջ։ Եբրայեցիս 9-րդ գլուխ, եկեք ուշադիր նայեք, 16-17 համարներում։ Քանի որ որտեղ կտա
կտակը հարկավոր է, որ կտակարարի մահը մեջ մտնի։ Որովհետև կտակը կտակարարի մահից հետո է հաստատ, քանի որ կտակը երբեք զորություն չունի, քանի դեռ կտակարարը կենդանի է։ Լսեք, հին ուխտը գիտեք ինչ է, դա ուխտ է եւ պայմանագիր։ Այդ պայմանագիրը կնքված է երկու կողմի միջեւ, Աստծո եւ մարդու։ Եվ պայմանագիրը իր ուժը կորցնում է երբ կողմերից մեկը նա մահանում է։ Լսեք, երբ այդ պայմանագիրը կորցրեց իր ուժը, երբ Քրիստոս մահացավ խաչի վրա։ Իսկ երբ Աստված կտակ էր գրել, ու երբ էր գրել, մենք դրա մասին կտեսնենք, նոր չէր գրել, դա վաղուց էր ասված։ Ուրեմն հին ժամանակներում կտակը, որ ասվում է, այն ժամանակ գրել չկար։ Կանչում էին մի քանի մարդկանց վկաների եւ վկաների ներկայության բանավոր կտակարարը ասում էր թե ինչ ժառանգություն է թողում ես ինչ մարդուն եւ մնացածները ինչպես վկա դրան եւ որ գալիս է նրա մահից հետո որ նա ժառանգի այն ինչ որ նա թողել է հաստատում է եւ դա ասում է նրան հետո դա սկսեց գրվել եւ օրինականացվել որովհետեւ կտակը կտակարարի մահից հետո է հաստատ քանի որ կտակը երբեք զորություն չունի քանի դեռ կտակարարը կենդանի է ով է կտակարարը Քրիստոսը ասում այդ նոր կտակը որ նա գրել էր եւ թողել էր ու ասել ու հաստատել է զորություն չունի քանի դեռ նա կենդանի է ուրեմն նոր կտակարանը սկսում է որտեղից մեզ համար որ մտել է զորության մեջ մահից հետո ոչ թե մինչև մահ ուրեմն ամբողջ կյանքի ընթացքում Հիսուսը ապրում էր որտեղ հին ուխտում եւ ինչ է քարոզում մարդկանց, եթե դուք նայեք հիմնականում ինքը քարոզում է օրենք, ու մենք Աստծո խոսքի մեջ կտեսնենք։ Անցնենք առաջ։ Սա օրես գրքից դուրս անած կտակի վերաբերյալ փաստն թե ինչ է կտակը։ Կարդամ ձեզ համար։ Կտակը միակողմանի գործարք է եւ իրենից բոլորովին չի ներկայացնում որևէ այլ անձի համաձայնությունը։ Դրա վավերությունը բոլորովին կախված չէ բովանդակության հետ ժառանգի անհամաձայնությունից կամ համաձայնությունից նշանակություն չունի թե արդյոք ժառանգը տեղյակ է կտակի դրա բովանդակության մասին թե ոչ կտակի վավերացման հարցով զբաղվող պաշտոնատար անձի պարտավոր են ապահովել դրա գաղտնիությունը կտակում արտահայտվում է միայն կտակարարի կամքը Ինչ էր արել Աստված, պահել էր դա գաղտնի վերջի ժամանակների համար եւ այստեղ կարևոր է ինչն է կտակարարի կամքը։ Աստված ձեզ չհարցրեց, ուզում եք ձեզ մի հացես կտակ թողել։ Աստված արեց առանց ձեզ հարցնելու, որտեղ դա միակողմանի գործարք է։ Ինքը ուզեց, ինքը արեց եւ ինքն է պայմաններն ապահովեց, որ դա ձեր կյանքի մեջ։ Եվ նայեք կտակը ինչ է։ Կտակի առանձնահատկություններից է նաև այն, որ կազմելու պահից մինչև ուժի մեջ մտնելու ժամանակը անհայտ է։ Կտակարարի մահվան պահից սկսած կտակը ինքնաբերաբար մտնում է ուժի մեջ։ Հենց կտակարարը մերդում է, կտակը մտնում է ուժի մեջ։ Սակայն դրա իրականացման համար պահանջում է, որ արկա լինի կտակում նշված գույքայի զանգվածը, ողջ լինեն կտակում նշված ժառանգները եւ ժառանգությունն ընդունելու ցանկություն հայտնել։ Այդ պայմանների առկայության դեպքում միայն որ կտակը գործում է, մտել է ուժի մեջ, չի գործում, քանի դեռ կտակում ինչ կտակված է նա դրա մասին չգիտի, եւ քանի դեռ նա կենդանի է, եւ մարդիկ լսում են թե ինչ Աստված կտակել իրանց, եւ նրանք համաձայնում են դա վերցնել, կտակի չանում մտնում է ուժի մեջ, այսինքն գրել կտակը սկսում է գործել, նա ուժի մեջ մտավ կտակարարի մահից հետո։ Գիտեք, երբ որ օրինակ ես այսպես ասեմ, ձեզ միլիարդատեր մարդը ու կտակում են մեծ գումարներ եւ դու դրանից ուրախանաս, որ քեզ կտակել են շատ մեծ հարստություն։ Կուրախանաս, բայց ասեմ անկեղծ եղի, դու կուրախանաս այն ժամանակ, երբ որ կլսես իմ մահը։ Որովհետև այն ինչ որ կտակել եմ քոնը չի դեռ, քանի դեռ ես կենդանի եմ։ Ուրեմն երբ որ դու հիշում ես Հիսուսի մահը, դա ինչ ասում քեզ համար, որ այն ինչ որ Աստված կտակել է քեզ, արդեն մտել է ուժի մեջ, եւ դու հավատում ես, որտեղ դու դեռ կենդանի ես, եւ դու լսում ես այս բարի լուրը, եւ նա սկսում է ինչ անել քո կյանքում գործել։ Ամեն։ Դրա համար եթե ես քեզ միլիոններ կտակեմ, դա լավ է քո համար։ Դու կարող ես միլիոններն օգտագործել։ Ոչ։
ուրախ ես, որ ունես, այո, բայց դու գիտես ինչ կանես, մտքումս կասես Երանի տեսնես երկու մերհինքը, որ այդ բոլոր ժառանգություններն անցնի ինձ։ Լսեք, ինչ արես կտակարարը, երբ որ նա մեռավ, նրա մահով մենք տխրում ենք, երբեք, նրա մահով մենք ուրախանում ենք, որովհետև նրա մահով կտակը մտավ ուժին մեջ, եւ քանի որ մենք դեռ կենդանի ենք, եւ լսեցինք այս կտակի մասին, որ Սուրբ Հոգին գաղտնի պահել էր մինչև վերջին ժամանակներում, հիմա այդ կտակը սկսեց ինչ անել, գործել, հալելույա, օրինապես սկսեց աշխատել, կտակարարը մեռավ, մենք կենդանի ենք, ով համաձայնում այդ կտակի հետ հասնում է ժառանգությունը իրեն, ամեն, ուզում ես այդ ժառանգության Տեր ու բաժին դառնաս, ամեն, քո համաձայնությունը պետք է, իսկ կտակարարը չի հարցրել, ուզում ես քո համար կտակեմ հավիտենական կյանք, բժշկություն, մեղքերի ներում, որ այլևս չհիշեմ, նա առանց քեզ հարցնելու դու դեռ ծնված չէի, ինքը կտակեց դա քեզ համար, ամեն, Եբրայեցիս 11:13-ը Եկեք նայենք տեսնենք ինչ այստեղ խոսում ու Պողոս ասում, դուք հիշում եք սա 11-րդ գլուխն է բոլոր հավատքի հերոսներին է թվարկում եւ ասում է սրանք ամենքը մեռան հավատքի մեջ առանց խոստումները ստանալու այլ հերնից տեսնում էին նրանց եւ ուրախանում, բարևում էին, դավանում էին, թե օտարներ ու պանդուխներ են երկրում։ Այդ ինչ խոստումներ են։ Լսեք կտակն են ժամանակը ասվել Աբրահամի միջոցով, բայց նրանք չէին կարող դրա բաժին դառնալ, քանի դեռ նա որ կտակել այդ ամեն ինչը խոսմունքը տվել է, կենդանի է։ Դրա համար նրանք ինչ էին անում, ուրախանում էին, հերից տեսնում էին, բարևում էին, դավանում էին, թե օտարներ ու պանդուխներ են երկրի վրա։ Լսեք, եթե ես քեզ միլիոններ եմ կտակել, դու դրանից ուրախանում ես, պատկերացնում ես ինչ ավտո կառնես, ինչ տուն կառնես, այդ ամեն ինչը քեզ ուրախություն է պահանջում, բայց երբ որ դու արդեն մահանում ես ավելի շուտ, քան թե ես, ով որ կտակել է, դու այդ ուրախությունը որ կոպիտ ասում են հայրեն, մուրազը մնում է փորի մեջ, չի իրականում։ Դες մարդիկ մեռան մուրազն իրանց ներսում, որ մի օր այդ բանը կտեսնեն։ Եվ շարունակության մեջ 11:39 ասում է, եւ սրանք ամենքը հավատքով վկայություն առան, բայց խոսմունքը չընդունեցին։ Այդ խոսմունքը հենց այդ կտակն է։ Ես ավելի Աստծո խոսքով կապացուցեմ ու գրված այդ կտակի մասին, որովհետև Աստված մեզ համար, ասա մեզ համար, ավելի լավ բան նախապատրաստեց, որ նրան առանց մեզ չկատարվեն։ Հալելույա։ Մեզ համար ավելի լավ բան նախապատրաստեց։ Բոլոր այս հավատքի հերոսները լավ էին, օրնված են, հավատքով այդ ամենը տեսան, բարևում էին, դավանում էին, ուրախանում էին դրանով։ Բայց ինչ, չհասան դրան, որովհետև նա որ այդ բոլոր բաները խոստացել ու կտակել է, դեռ կենդանի էր։ Մինչև որ ինքը չմահանար, դա չէր մտնի ինչի մեջ ուժի մեջ։ Հիմա նայեք, Հռոմեացիս 4:13, որովհետև ոչ թե օրենքով եղավ Աբրահամին կամ նրա զավակին այն խոստմունքը, թե նա աշխարհի ժառանգ է, այլ հավատքի արդարությունից։ Նայեք, այստեղ գրված է զավակին, ձեր գրքերի մեջ, մյուս թարգմանության մեջ գրված է սերունդին, եւ դա հոգնակի չի, բնագրում գրված է սպերմա, ձեզ ծանոթ է սպերմա, որ նշանակում է սեր, եւ գրված է եզակի թվով։ Ուրեմն, որովհետեւ ոչ թե օրենքով եղավ Աբրահամին կամ նրա զավակին, այսինքն ում, որ եզակի զավակի մասին է Պողոսը խոսում, ում եղավ այդ ամեն ինչը, այն խոսմունքը, թե նա աշխարհի ժառանգ է, այլ հավատքի արդարությունից։ Ում մասին? Քրիստոսի։ Հիմա նայեք։ Գաղատացիս 3:13-17։ Քրիստոսը գնեց մեզ օրենքի անեծքից, մեզ համար անեծք լինելով, քանի որ գրված է, թե անիծյալ լինի ամեն փայտից կախվածը։ Դուք գիտեք, որ օրենքում գրված անիծյալ լինի ամեն փայտից կախվածը, նա որ մահվան արժանի մեղք է գործում, կախում են ծառից, եւ ասում է մինչեւ իրիկուն նա մնա ծառի վրա, բայց հետո իրիկուն իրան իջացնեն ու դնեն գերեզման, որպեսզի երկիրը չփխծվի նրա պատճառով այդ անիծյալի։ Եվ գիտեք, որ Հիսուսը խաչի վրա գիշեր չմնաց եւ նա դրվեց գերեզման, որ երկիրը չփխծվի, որտեղ նա անեծք է դարել մեր փոխարեն ու օրենքի ամենավերջին ստորակետն Քրիստոսի կյանքի վրա կատարվեց, որ Աբրահամի օրհնությունը, ուրեմն Աբրահամի օրհնությունը ի՞նչն էր դա, կտակն էր, որ կտակված է, հեթանոսների
մեջ լինի Քրիստոս Հիսուսով, որ մենք Սուրբ Հոգու խոստումն ընդունենք ինչպես հավատքով։ Եթե ես քեզ ասում եմ քո վրա միլիոններ կտակված, դու ասում ես չեմ հավատում, չես հավատում, չես ունենա, կհավատաս, կվերցնես, կտակված է միևնույնն է, բայց եթե դու հավատում ես, դու ինչ ես անում, այն սկսում է գործել քո կյանքի մեջ, շարունակության մեջ, մարգորեն եմ ասում եղբայրներ, նույնիսկ մարդու հաստատած կտակը ոչ ոք չի անարգում եւ ոչ էլ նրա վրա ուրիշ հրաման ավելացնում։ Տես, ասում եմ նույնիսկ մարդկային կտակը, երբ որ մեկը մեկի վրա ինչ-որ մի բան է կտակում, ոչ մեկ չի կարող դեր փոփոխության ենթարկի։ Կտակողը ինչ կտակեց, կտակեց, ոնց որ Պիղատոսն ասեց, ինչ գրեցի, գրեցի։ Նա հայտարարեց, նա գրեց, որ այդ իրանը եւ վերջացնում նույնիսկ մարդկային կտակի վրա չի կարելի ավելացնել, պակասացնել։ Հիմա խոստումքներ են, այսինքն այդ կտակը Աբրահամին խոստացվեցին, այն ու նրա զավակին, նորից Եսակի, սպերմա, չի ասում եւ քո զավակներին, սերմերին, ինչպես թե շատերի, այլ միայն մեկի եւ քո զավակին, որը Քրիստոսն։ Լսեք, երբ այդ կտակի մասին ասվելու հայտարարվել, դեռ օրենքից առաջ, որ Աստված Աբրահամին ասեց, խոստացա, ու ժառանգություն ասեց, դու աշխարհի ժառանգ կլինես, քեզ օրհնելով կօրհնեմ, աճեցնելով կշատացնեմ, բազմացնելով կբազմացնեմ, ամեն, դու երկիրը կտիրես։ Հիմա ասում է այդ խոստումքը ում տվեց Աբրահամին եւ նրա զավակին, ումը Քրիստոսին։ Իսկ դու ուր ես? Երկում ենք, ես քո մեջ եմ, դու իմ մեջ ես։ Ուրեմն ում են պատկանում այդ խոստումքները նրա մեջ, ասա ինձ։ Հիմա նայեք։ Բայց սա ասեմ, թե այն կտակը ինչը? Նայեք, այն կտակը, որ կտակը, որ սկզբից Աստված հաստատեց Քրիստոսով, այսինքն ամեն առաջինը դա կտակ է, որ Աստված Աբրահամի հետ հաստատեց Քրիստոսով, դրանից 430 տարի հետո եղող օրենքը չի կարող անվավել դարձնել, որ խոստումն անարժեք դառնա։ Եթե մեկը մի կտակ գրել, դրանից հետո օրենքներ են փոխվել, իր կտակը մնում է ուժի մեջ։ Դրանից հետո եկավ օրենքը, եմ ասում, նույն շտո, բայց կտակը, որ գրված է, մնում է ուժի մեջ։ Ամեն, այդ օրենքը չի կարող ազդել կտակի վրա եւ կտակով ուղարկված ժառանգության վրա։ Եվ շարունակության մեջ, նայեք հիմա անցնում ենք առաջ եւ արդեն տեսնում ենք ավետարանները եւ կարդում ենք, հիմա տեսնենք, դա նոր կտակ է, թե հին կտակ է, այսինքն կամ հին ուխտ է։ Հին ուխտը կտակ չէ, հին ուխտը ուխտ է, պայմանագիր է։ Երկուսի միջև, Աստծուն մարդու, չէ որ Աստված ասեց, եթե լսես քո Եհովա Աստծուն եւ նրա բոլոր խոսքերը լսես ու կատարես, ապա այս բոլոր օրհնությունները կգա քո կյանքը։ Դա երկկողմանի պայմանագիր է։ Կտակը միակողմանի է։ Ամեն։ Նա է կտակել ով ուզել է ու ինչքան ուզել է։ Հիմա եթե հին ուխտում այդ պայմանագրի կողմերից մեկը չի կատարվում, օրհնություններ չի գալիս։ Իսկ հիմա նոր ուխտը դա պայմանագիր չի, դա կտակ է, դա քո լավ լինելու, գեղեցիկ լինելու, ապրելու ձևից կախված չի, այդ կտակը քո կյանքում կգործի, թե ոչ, դա ընդհանրապես դու պիտի հավատաս, որ քեզ այդպիսի բան է կտակված եւ վերցնես ու գործի դրես։ Ամեն։ Լսեք, ինչքան եք լսել, որ ինչ-որ մի հարուստ մարդ կտակել է ժառանգությունի թորանը, հետո այդ թորը անպետ մարդա դուրս եկի, ասում են, բաժեր, որ այդ ժառանգությունը թորը վայրել, սկի քնձրոտի մեկը, լսի, արժի, թե չարժի, կտակված է իրան, դա իրանն է, կողից ինչքան էլ նախանձեր են, պատր են տրակել, էդի ոչ մի եղանակ չի փոխի, կտակարարն արդեն վաղուց մեռնելուց առաջ կտակել է իր թորան, ինքը չգիտեր իր թորը ինչպիսին կլինի։ Ամեն, դրա համար, ինչպիսի մեղավոր էլ ուզմամարդ լինի, ինչպիսին էլ իր հանցագործ լինի, մեղքերի ներումը, շնորհումը, հավիտենական կյանքում ամբողջը Տերը կտակել է ամեն մեկին, որ իրանց արժանիքներից ու գործերից չի, այլ խաչի վրա արված ու կատարված գործից։ Ամեն, արժի ծափարի։ Եվ Տերը քաշում է մեզ իր ուխտի մեջ, լսի այդ հոր ու որդու միջև կնքված ուխտ է, որի մեջ մենք ենք մասնակից։ Այդ մեր ուխտը չի, Դավիթն ու Հովնաթանը, որ իրար այդ ուխտ արեցին, իրանց երեխեքը չգիտեն, իրակ ինչ ուխտ են արել։ Ուղղակի մենք բոստեն, որ
Սավուղի տղեն էր, հիշում եք, Մեմփիբոստեն, որ Սավուղի տղեն էր, որ տղեկից մեկն էր նաև Հովնաթանն էր, նրանք չգիտեն, որ Հովնաթանն ու Դավիթ իրար հետ ուխտ են արել, իրան սերունդի հետ կապված են։ Նա օրնվեց իր հոր, կներեք, Մեմփիբոստեն Հովնաթանի տղեն էր։ Նա չգիտեր, որ իր հայրը Դավիթի հետ ուխտ է կնքել։ Եվ որ Դավիթը նրան կանչեց թագավորական պալատ, ինքը ասում էր հիմա վրեժը կառնի իմ հորից, իմ Սավուղից, բայց Դավիթը կանչել է, որ ինչ անի, խոսմունքը իրականություն դարձնի իր կյանքում։ Ամեն։ Դրա համար երբ որ Աստված քեզ ասում է արի մոտ, ինքը չի ասում արի, հիմա տես մեղքերիդ հատուցումը ոնց են տալու։ Դու չգիտես ինքը ինչ պայմանագիր է, կնքի ինչ ուխտ է Քրիստոսի հետ կնքի։ Ասում արի, հավիտենական կյանքը քոնն է, օրհնությունը քոնն է, բժշկությունը քոնն է, կյանքը քոնն է, զորությունը քոնն է։ Հիմա Մատթեոս 5-րդ գլխի հետ գնանք։ 5-ում ամբողջ ավետարանը չեն կարող նայել, երևի հաջորդ շաբաթները կշարունակենք, այսպիսի խոսքեր են լսում։ Երանի հեզերին, որ նրանք կժառանգեն երկիրը։ Դուք հիշում եք, դա վերցված է Լեռան քարոզից։ Երանի սրանց, որ այսպես կլինի նրանց, լսի ում մասին է խոսքը։ Եթե դու նայես այդ ամեն ինչը, դու կտեսնես, որ մարդկորեն դու ոչ մեկին էլ արժանի չես։ Գիտեք, Մովսեսի մասին ինչ ասում, որ աշխարհում նրա նման հեզը չկա։ Քանանի երկիր չմտա։ Ամենահեզն է երկրի վրա, բայց Քանանի երկիր չմտա։ Հիսուսը հիմա իր լսարանին, ով է իր լսարանը։ Հրեաները, որ օրենքի տակ են, եւ օրենքով հպարտանում բարձրանում են, ասում են Երանի հեզերին, որ նրանք երկիրը կժառանգեն։ Ում մասին է խոսքը։ Նայեք առաջ։ Մատթեոս 11:29-ում Հիսուսն ասում է, չէ, ինձ մոտ եկեք բոլոր հոգնածներին, բեռնավորվածներ ձեզ հանգիստ կտամ։ Ովքեր են այդ հոգնած բեռնավորվածները։ Օրենքի բեռից հոգնած բեռնավորվածներ։ Հիմա ասում է, ձեր վրա առեք իմ լուծը, ինձանից զորեցեք։ Որովհետև ես հեզը ու սրտով խոնարհ եւ ձեր անձի համար հանգստություն կգտնեք։ Այդ Հիսուսը ում մասին էր ասում Երանի հեզերին, որ նրանք երկիրը կժառանգեն։ Լսեք, այն ինչ որ ասեց Հիսուսը, մենակ ինքը կարողացավ այդ ասածները կատարել։ Ով ժառանգեց երկիրը, դուք մի քիչ առաջ տեսաք, աշխարհը, երկիրը ժառանգելու խոսմունքը տրված է Աբրահամին ու նրա զավակ Քրիստոսին։ Նա ժառանգեց եւ դու նրա մեջ։ Դու նրա մեջ դառար հեզ, նրա հեզությամբ դու դարձավ աշխարհի ժառանգ։ Ամեն։ Եթե դու ուզում ես քո հեզությամբ աշխարհը ժառանգես, դու կենթարկվես Ձախողման, ամեն, հիմա նայեք հաջորդը 5-8-ում ասում է, Երանին նրանց, որ սրտով մաքուր են, որ նրանք Աստծուն կտեսնեն։ Եթե ես քարոզեմ ձեզ, դու պիտի սրտով մաքուր լինես, քո սիրտը պիտի մաքուր լինի, որ դու Աստծուն տեսնես։ Լսի, Հիսուսն ասում է, Երանին նրանց, որ սրտով մաքուր են, որ նրանք Աստծուն պիտի տեսնեն։ Եթե սա մենք չնայենք դեղ դրած մեր աչքերին շնորհքի խոսքով, մենք ուրիշ բան կտեսնենք, մարդկանց կասենք, մաքրեցեք ձեր սրտերը, սրբեցեք ձեզ, որ դուք Աստծուն տեսնեք, այլապես չեք տեսնի, այլ ինչ, Հիսուսն ինչ ասում, նայեք։ Ելից 33:20-ում Աստված ինչ ասում Մովսեսին, որ Մովսեսն ասում, ուզում եմ քո փառքը տեսնեմ, այսինքն քո երեսը տեսնեմ։ Եվ Աստված նրան ասում է, դու իմ երեսը չես կարող տեսնել, որովհետև մարդ չի կարող ինձ տեսնել ու ապրել։ Իսկ Հիսուսն ասում է Երանի սրտով մաքուրներին, որ նրանք Աստծո երեսը կտեսնեն։ Բայց հրեաները լավ գիտեին Տորայի մեջ գրած այս խոսքը, որ մարդ չի կարող Աստծո երեսը տեսնի ու ապրի։ Էս ինչ ասում Հիսուսը, էս խիա մեզի սենց դեմ տվել պատին, ինչ ասում մեզանից։ Ուզում է, որպեսզի դուք ձեր օրենքի զենքերը ներքև դնեք եւ վերցնեք արդարության հագուստը ու հավատաք ձեր դիմացի կանգնածը հավիտենական կյանքն է, ումը պետք է միայն հավատա։ Դե տեսեք ինչ ասում նաև Երեմիայի մեջ 17:19 խորամանկ է սիրտը ամենից ավելի ապականված նրանով կարող է հասկանալ։ Լսեք, այս խոսքերը հրաները լավ գիտեին Երեմիա մարգարոյություն եւ այն խոսքերը, որ ոչ մեկ Աստծո երեսը չի կարող տեսնի։ Ու հիմա Հիսուսը իրաց դրել է տուպիկի մեջ։ Ասում է Երանի սրտով մաքուրներին, որ նրանք Աստծուն կտեսնեն, իսկ իրանք գիտեն, որ խորամանկ է սիրտ ամենից ավելի ապականված նրանով կարող է հասկանալ, մարդը չի կարող սրտով Աստծուն տեսնի ու կենթանի մնալ։ Էս ինչ ասում Հիսուսը, այսինքն ոչ ոք չի կարող Տիրոջը տեսնել,
այո, ձեր արդարությամբ այդ ձևի սրտով չեք կարող, մինչև չհավատաք, որ ես ինչ կարող ձեզ համար։ Եզեկիել 36:26 եւ ես ձեզ նոր սիրտ պիտի տամ, նոր հոգի պիտի դնեմ ձեր մեջ, ու պիտի վերացնեմ ձեր մարմնից քարեղեն սիրտն ու մարմնեղեն սիրտը, սիրտ պիտի տամ ձեզ, նոր այդ ժամանակ դուք կարող եք Աստծուն տեսնել։ Այդ ես եմ անելու, դուք չեք անում։ Այդ իմ գործն է, դա ձեր գործեցի, ձեր սիրտը մաքրել ու կատարյալ դարձնել իմ գործն է, ուղիղ հոգի, նոր հոգի դնելը, այդ ձեր գործը չի, որ Դավիթն ասում է ուղիղ սուրբ սիրտ ստեղծիր իմ ներսում եւ ուղիղ հոգի, նոր հոգի իմ ներսում։ Մարգարյանն ասում է, այս արա իմ կյանքում։ Դա ես չեմ կարողանում, դա իմ գործը չի։ Եվ Տերն ինչ արեց, նոր սիրտ տվեց քեզ, եւ նոր հոգի, որով դու կարող ես Աստծո երեսը տեսնել, եւ դա քո արժանինքներից չի։ Հիմա շարունակենք Մատթեոս 5:17 համարից։ Դե հիմա տեսնենք, ասում եմ, բոլոր եկեղեցիների մեր Հիսուսն է քարոզում, Հիսուսի խոսքն է քարոզում, նայած ինչ է քարոզում, դուք հիշում եք, եկեղեցին կառուցված չի ցուրի վրա, եկեղեցին կառուցված է սելայի վրա, ցուրը դա մեռած հարություն առած Քրիստոսը չէ, սելան դա հարություն առած Քրիստոսն է, իսկ հիմա նայեք Հիսուսը մինչև մահանալ ինչ ասում, մի կարծեք թե ես եկա օրենքական մարգարեները քանդելու, ես չեկա քանդելու, այլ կատարելու, որովհետև ճշմարիտ ասում եմ ձեզ, մինչև որ երկինք ու երկիր անցնեն, օրենքից մեկ կետ կամ մեկ նշանակի կամ ստորակետ չի անցնի, մինչև որ բոլորը կատարվի։ Ում համար է այս։ Լսեք, ով էր տվեց պայմանագիրը։ Աստծո եւ մարդու միջև։ Հիմա եկել Աստված եւ որպես ինքը կատարի այս պայմանագիրը ու ինչ անի։ Փակի, ավարտի։ Ինչպես իր մահով։ Ուրեմն խաչի վրա Հիսուսի մահով եղավ հին պայմանագրի ավարտը եւ նոր կտակի ուժի մեջ մտնելը։ Մի կրակոցով երկու նապաստակ։ Ամեն։ Նրա մահով հին պայմանագրի ավարտը, նրա մահով կտակի ուժի մեջ մտնելը։ Այդ ինչ արեց Քրիստոսը։ Դրա համար ինքը ասում է, ես չեմ եկել օրենքը քանդելու, այլ կատարելու։ Եկել եմ ձեր փոխարեն կատարել եւ ավարտել եւ ձեզ ազատել դրանից։ Ով այս ամենափոքր պատվիրաններից մեկը քանդի եւ մարդկանց այդպես սովորեցնի, նա փոքրագույն պիտի կոչվի երկնքի արքայության մեջ, բայց նա ով կկատարի եւ կսովորեցնի, նա մեծ պիտի կոչվի երկնքի արքայության մեջ։ Այդ ով կարա կատարի ամենափոքր պատվիրանն անգամ եւ մեծ կոչվի երկնքի արքայության մեջ, եթե ոչ Հիսուսը։ Ամեն։ Հալելույա, եւ նա մեծ կոչվեց երկնքի արքայության մեջ, որտեղ ինքը կատարեց բոլոր կետերը, եւ ինչ արեց, ավարտեց, հիմա նայեք խոսքը շատ բարձր ասում է։ Որովհետեւ ասում եմ ձեզ, եթե չավելանա ձեր արդարությունն ավելի քան դպիրներու փարիսեցիների արդարությունը, բնավ չեք մտնի երկնքի արքայություն։ Դպիրներու փարիսեցիների արդարությունը ինչ արդարություն է։ Օրենքի գործերից, որ փորձում են մի բան անել, որ արդարանան։ Հիմա Հիսուսն ասում է, եթե չավելանա, չեք մտնի երկնքի արքայությունը։ Հիմա ինչ անեն, որ ավելանա։ Գործ անեն։ Լսեք, Աստծո արքայությունը դիմաց կանգնած է իրանց, մնում է իրեն հավատա։ Եվ վերջանք է։ Միջև չավելանա, դուք ինչ եք երկինքը շարժվում, որտեղ ձեր արդարությունը դպիրների եւ փարիսեցիների արդարությունից ավելացավ հավատալով Քրիստոսին եւ ձեր բերելով Քրիստոսի մարդարություն պարգևը։ Ամեն։ Դա այն շարունակության մեջ։ Հռոմեացիս 14-ում սա անցած անգամ էլ նայեցին։ Քանի որ օրենքի վախճանը կամ ավարտը կամ մեռնելը կամ բրծնելը Քրիստոսն է ամեն հավատացու համար դեպի արդարություն։ Ուրեմն օրենքը Քրիստոսով ինչ արեց։ Քրիստոսը ամեն մի կետը նշանագիրը, մի ստորակետը կատարեց, փակեց։ Ինքը տվեց, ինքը փակեց։ Ամեն։ Դու ուրախ ես դրա համար։ Եվ հիմա ասում եմ Քրիստոսն է ամեն հավատացողի համար դեպի արդարություն։ Դրա համար ասում եմ, եթե ձեր արդարությունը չավելան ավելի քան դպիրների ու փարիսեցիների, եթե դա չդառնա Քրիստոսի արդարություն, ուրիշ բառերով ասած, չեք մտնի երկնքի արքայություն։ Ձեր արած գործերը 1500 տարի ձեր պահած պատվիրանները դա ոչինչ են դիրմիկում, հիմա ասա Քրիստոսն է արդարություն, հավատա եւ փրկվեց։ Հիմա նայեք Մատթեոս 5-րդ գլխի 21 համարից։ Լսել եք, որ նախնիներին ասվեց.
Հիսուսն ասում։ Մի սպանի, որովհետև որ սպանություն անի, պիտի դատապարտվի։ Օրենքն է հիշացնում, ճիշտ է։ Հիսուսն է քարոզում, ճիշտ է։ Եթե հիմա ես ես ուղեմ ձեզ եւ ձեզանից պահանջեմ Հիսուսի ասած խոսքերը, ես ճիշտ կլինեմ, թե սխալ։ Հիմա նայեք ինչ է պահանջում Հիսուսը։ Բայց ես ասում եմ ձեզ, առաջ գնա։ Բայց ես ասում եմ ձեզ, եթե մեկը զուտեղը բարկանա իր եղբոր վրա, պարտական կլինի դատաստանի, վայ մամա ջան։ Եվ ով որ իր եղբորը հիմար ասի, պարտական կլինի աջանին, եւ ով որ իր եղբորը մորոս ասի կամ դատարկմար, պարտական կլինի գեհենի կրակի։ Ձեզանից ով երբեք իր եղբորը հիմար չի ասի։ Ուրեմն խոսքի համաձայն պիտի մեր պարտական լինեն գեհենի կրակին։ Լսեք, Հիսուսը բերեց օրենքի էությունը հրեաներին ցույց տվեց, ասեք դուք ոչ մեկ օրենքը պահեք ու բլստակ, դա դες չէ, հրմյանցով լսել եք որ ասվեցա մի սպանի, բայց ես ձեզ ասում եմ դրա արմատը սրտի մեջ է, եթե քո եղբորը այսպես բան ասեցի ու ցանկացա քո սրտի մեջ, դու գեհենի կրակին ես արժանի։ Ինչ ասում սրանով ասի Հիսուսը օրենքի տակ եղող մարդկանց։ Ձերքները բարձրացրեք, կարդերը գցեք, ասեք ես փաստ, հանձնվում։ Հիսուս, եթե դու չանես, հապա ես չեմ կարող։ Ամեն։ Հիմա շարունակության մեջ։ Լսել եք որ նախնիներին ասեց մի շնացի, բայց ես ասում եմ ով որ մի կնոջն այն նրան ցանկանալու համար, նա արդեն շնություն է արել նրա հետ իր սրտում։ Լսեք, Հիսուսն ավելի խորը գնաց եւ ցույց է տալիս օրենքի մեջ որտեղից է արմատը գալիս շնանալու, որովհետեւ միանգամից չեն գնում շնանալու, եթե չեն մտածում, չեն ուզում, չեն ցանկանում իրաց ներսում։ Հիսուսը գնաց ու կպավ արմատին ու ցույց է տալիս հրեաներին, որ դուք որ չեք շնանում, բայց միևնույնն է դուք շնացող եք, որտեւ եթե ձեր աչքերով տեսաք ու ցանկացաք, դու ձեր ներսում ինչ արեցիք, արդեն իսկ շնացաք։ Լսեք, ուրեմն այսպես որ լինի Վայ ես աշխարհին ու բոլոր մարդկությանը։ Եթե ասում են թե 44,000 պիտի փրկվեն, ու էդի շատ էլ է։ Ուրեմն ոչ մեկ չի փրկվի, եթե այսպես լինի։ Որ վերաբերվի աշխարհի ցանկությանը, սրտի ցանկությանը եւ հնայք շարունակության մեջ որ ասում է, եւ եթե աչքը գայթակղեցնում է քեզ, հանիր նրան, քեզանից դեր գցի, որտեղ լավ է քեզ համար, որ քո կամքից մեկը կոչի, կամ բոլոր մարմինը գեհենը գցվի։ Ես նրան չեմ տեսել մի աչքանի քարոզիչ ու ծառայ։ Աչքերը հանած։ Եթե մեկ ասի իր աչքին չի գայթակղեցնի, ինքը ստախոս կլինի։ Ուրեմն ասում աչքը քանի, լսեք, հիմա Հիսուսը չի ասում, Հիսուսն ասում, հիմա ձեր քարոզեմ աչքերը ձեռներդ կտրեք, աչքիդ հանեք։ Լսեք, եթե նույնիսկ մի աշկտել հանես, ես կարամ Հիսուսի խոսքը շարունակեմ, այն մի աշկտել ամենավը քոր երկին գնա, քան թե մի աշկով դժոխ գնաս, որտեղ եթե աշկը հանեցի, ձախը կգայթակղեցնի։ Դա հարցի լուծում չի, դա տուպիկ է։ Որովհետև Հիսուսը նրան դրեց տուպիկի մեջ, որ հասկանանք, որ օրենքով արդարանալը անգունար է։ Եվ շարունակության մեջ, եթե աչ ձեռքը հետ գնա, գայթակղեցնում է քեզ, կտրին նրան եւ քեզանից դեր գցի, որտեղ լավ է քեզ համար որ քո անդամներից մեկը կորչի, քան քո բոլոր մարմինը գեհենը գցվի։ Լսեք, սա հրեաները որ լսում են իրենց համար, այս ինչ ասում Հիսուսը, դա անհնարին է այսպես անել, որովհետև պատճառը քո ներսում է, հիմա ասում ձեռդ կտրի, հետո ոտդ կգայթակղեցնի, ոտդ կտրի, բայց մենք չենք տեսել ոչ թոփակ, ոչ է ձեռը կտրած ոչ մի քրիստոնյայի, ինչ այս բոլորի երկինքը չեն ժառանգելու։ Դրանից է կապված, թե խաչի վրա արված կատարված կատարված։ Լսել եք, որ ասվեցավ, աչքի տեղ աչք, ատամի տեղ ատամ։ Բայց ես ասում եմ ձեզ, չարին մի հակառակվի, այլ եթե մեկը ապտակի աջ երեսի, մյուսներ նրան դարձու, մյուս երեսը տեն նրան դարձու։ Լսեք, ինչքան խիստ է, եւ շարունակության մեջ ասում է, եւ եթե մեկն ուզենա քեզ հետ դատ վարել, քո շապիկներ առնել, քո բաճկոններ թող նրան, եթե մեկը քեզ ստիպի մեկ մղոն ճամփա գնալ, նրա հետ երկուսը գնա, քեզանից բան ուզողին դուր եւ քեզանից թող առնել, կամեցողին երես մի դարձու։ Ով կարող այս պահանջները կատարի։ Հիմա ասեմ, ինքը Հիսուսը այս պահանջները կատարեց։ Երբ որ այս երեսին խփեցին,
Enişte dem դարձրեց։ Երբ որ ուզեցին իր շապիկը տվեց իր պատմությանը եւ վիճակ գցեցին դրա վրա։ Եվ որ մի մղոն քշեցին, երկուսը գնաց միջև Գեթսեման, միջև Գողգոթա խաչը եւ միջև այնտեղ գնաց երկու մղոն եւ ավելի։ Եվ իրան ուզեցող ինքը տվեց։ Եվ ով արեց, ինքն ասեց, ինքն էլ կատարեց, ինքն էլ հավատեց։ Բացեց, դա ձեր ուժերի մեջ չի մտնում։ Վերջապես հրյաներ, հասկացեք, սա ձեր ուժերից վեր է։ Ես եմ եկել, որ սա անեմ, հավատեմ եւ ձեզ նվիրեմ իմ արդարությունը։ Լսել եք, որ ասվեց, քո ընկերոջը սիրի եւ քո թշնամուն ատիր։ Լսել եք, չէ՞։ Հեշտ է, չէ՞, ընկերոջը սիրի, թշնամուն ատել։ Էնքան էլ հեշտ չի, գիտեք, որ ընկերոջը սիրելն էլ էնքան էլ հեշտ չի։ Բայց այնքան Հիսուսն ինչ ասում, բայց ձեզ ասում եմ, սիրեցեք ձեր թշնամիներին, օրհնեցեք ձեզ անիծողներին, բարի կարեք ձեզ ատողներին, աղոթեցեք ձեզ չարչարողների ու հալածողների համար։ Հերիք չի, օրենքն ասում է, թշնամու տատի բարեկամից սիրիր ընկերոջի, Հիսուսը մի հատ էլ մեծ ավելի բեռ ավելացնում իրենց վրա, ասում է նրան էլ սիրի, նրան էլ օրհնի։ Էնի չեն կարող անել, սա որ դեից անել, ավելի ծանրացրեց Հիսուսն իրանց բեռը։ Գիտեք, երբ որ Եգիպտոսում ժողովուրդը ջերմության մեջ էր ու փարավոնին մատակարարում էր, չէ, ծառայում էր ստկության մեջ, որ ասին ուզում ենք դուրս գալ եւ այլն, փարավոնն ասեց այդպես եւ նա ավելացրեց բեռը նրանց վրա, եւ ասեց ձեզ էլ Սալոմը հետ խոտը չեմ տա, գետակետեր դուք ինքները կհավաքեք, ինչի բեռը ծանրացրեց թույլ տվեց Աստված, որ ժողովուրդն ասվի փրկի մեզ Եհովա, էլ չեն կարա, մեր ուժերից վեր է։ Ինչ համար Հիսուսը դիտմամբ ծանրացրեց իրաց բեռը, որ ասել մենք փրկչի կարիք ունենք, չեն կարա, հանձնվում ենք, վերջ, այս անհնարին է, մարդկային ուժերով անել, ամեն։ Ասում այսքան բաներն արեք, որ որդիներ լինեք ձեր երկնավոր հոր, որովհետև նա իր արևը ծագեցնում է եւ չարերի, եւ բարիների վրա, եւ անձրև է բերում, եւ արդարների, եւ անիրավների վրա։ Ասում այսքան բաներն արեք, որ ձեր որդի լինեք։ Ուրեմն ոչ մեկ չկա, որ այդքան բաներն անի, ուրեմն ոչ մեկ չի կարող որ որդի լինել։ Բայց ինչ ասում Հովհաննեսը, ասում է եւ նրանք, ովքեր որ նրան հավատացին, նրանց իշխանություն տվեց Աստծո որդի լինելու, ոչ թե որ այս բաները կատարեցին, այլ հավատացին նրան, ով այս բաներն ասեց։ Ամեն։ Հիմա դու ինչպես դարձար Աստծո որդի, այս բաներն անելով, ոչ, ապա հավատալով դու դարձար Աստծո որդի եւ այդ իշխանությունը ունես քո Պավլոներ ունես քո ուսերի վրա, որտեղ եթե միայն ձեզ սիրողների սիրեք Հիսուսն ասում է, ինչ բարձ ունենա, չէ որ մարսավորներն են նույն են անում, եւ եթե միայն ձեր եղբայրներին բարև տաք, ինչ ավելին եք անում, չէ որ մարսավորներն են այնպես անում, եւ շարունակության մեջ, ուրեմն դուք կատարյալ եղեք, ինչպես կատարյալը ձեր հայրը, որ երկնքում է, մամա ջան, մենակ ես մեկը չասի։ Հիսուսը այս ժողովրդից ասում է կատարյալ եղեք, ուղիղնեց ոնց որ ձեր հայրը, որ երկնքում է կատարյալ է։ Լսեք, այս գոնից վերջինը չասել, դա անհնար է, որ ժողովուրդն ասի, «Всё, այս մեկն է ու ես պայթեցի, ես հանձնվում եմ վերջ»։ Ամեն։ Իսկ ինչ ասում նոր ուխտը արդեն։ Սա իմ ուխտում էր, որ Հիսուսը դեմ արեց հրեաներին, օրենքի առաջ, ու ավելի խստացրեց քարոզելով օրենք, որ իրանք տեսնեն, որ փրկության կարիք ունեն, իսկ Կողոսացիս 2:10 ասում է, եւ դուք նրանով լցված եք, որ նա է ամեն իշխանության ու պետության գլուխը, ձեր թարգմանության մեջ ասում է, եւ դուք նրանով լցված եք, գրված է, դուք կատարյալ եք նրա մեջ։ Ո՞վ։ Առաջի Հովհաննես 4:17-ն ասում է, ինչպիսին Քրիստոսն է, այնպես էլ մենք ենք այս աշխարհում։ Նա դարձրեց մեզ կատարյալ, անբիստ, սուրբ, անարատ, անթերի, ինքը արեց եւ այդ պայմաններին հոր բավարարեց մեզ։ Ամեն։ Դրա համար են ինչ որ ասում եք կատարյալ եղեք ձեր հորման չեք կարող։ Դրա համար ինքը եկավ ինքը արեց եւ մեզ դարձրեց այդպեսին։ Եվ դուք կատարյալ եք նրանում կամ դուք լցված եք ինչով այն ամբողջ զորության ու փառքով ինչ որ Քրիստոսն է լցված։ Դուք նրա մեջ կատարյալ եք։ Ասա ես նրա մեջ կատարյալ եմ։ Դրա համար դուք որդին ես, ինքն է քեզ դարձ։ Ամեն։ Մատթեոս 25:1-13 կավարտենք այս առակով 10 կույսերի եւ այսօր դու կլսես մի բան, որ միշտ կարող լսելու վախեցել ես, այլևս չվախենաս։ Կնայեք դեր դրած աչքերով։
Այն ժամանակ նման մի երկրի արկայություն այն 10 կույսերին, որ իրենց լապտերները վերցրեցին ու դուրս եկան Փեսային դիմավորելու։ Նրանցից 5-ը իմաստուն են, 5-ը հիմար։ Այն հիմարները վերցրեցին իրենց լապտերները, բայց ձեթ չվերցրեցին իրենց հետ։ Սակայն իմաստուններն իրենց ամաններում ձեթ վերցրեցին, իրենց լապտերների հետ մեկտեղ։ Եվ երբ որ Փեսան ուշացավ, ամենքը թմրեցին ու քնեցին։ Եվ կես գիշերին ահավաք եկավ, ահա Փեսան գալիս է, դուրս եկեք նրան դիմավորելու։ Այն ժամանակ ամեն կույսերը բեկացան, ու իրենց լապտերները պատրաստեցին, բայց հիմարներն ասացին իմաստուններին. տվեք մեզ ձեր յուղից, որովհետև մեր լապտերները համչում են։ Իմաստուններն էլ պատասխանեցին ու ասացին. մի գուցե մեզ ու ձեզ չբավականացնի, ավելի լավ է գնացեք վաճառողների մոտ ու գնեցեք ձեզ համար։ Եվ երբ որ նրանք գնացին գնելու, Փեսան եկավ, պատրաստ եղողները նրա հետ հարսանիքը մտան եւ դուռը փակվեց, հետո այն մյուս կույսերն եկան ու ասացին. Տեր, բաց մեզ համար։ Եվ ինչ ասեց Տերը, նրան նա էլ պատասխանեց ու ասեց. ճշմարիտ ասում եմ ձեզ, որ ես չեմ ճանաչում ձեզ, արթուն եղեք, որովհետև չգիտեք ոչ օրը, ոչ էլ ժամը, որ նրանում մարդու որդին կգա։ Ինչքան է եղել, որ այս խոսքը քարոզվել է ու ասվել է նայեք 10 կույսերին, այս եկեղեցին է, Աստված քեզ ասում արթուն եղի, զարթուն եղի, որ դու եւ որ Փեսան գա, դու արթուն լինես, զարթուն լինես, որ մտնես դրա մեջ, բայց դու երբեք ձեզ հարց տվել եք, այստեղ որ խոսում է Փեսայի մասին, բա հարցն ուր է։ Լսեք, 10 կույսերը չեն հարցնել։ Գիտեք Իսրայելում հարսանիքը ոնց է լինում այն ժամանակ, այն ժամանակ երբ որ Փեսան գալիս է, միջև է հարսը 10 կույսերի հետ, այսինքն հարսնակրերի հետ, Հայաստանում մի հարսնակուր, այնտեղ 10 հարսնակուր էին, իրար հետ ուրախանում էին, Փեսան գալիս էր երեկոյան, եւ որ լուր է գալիս, որ Փեսան գալիս է, 10 կույսերը պետք է լապտերներ ունենային լույսով իրանց ձեռքին, գնային դռների մոտ եւ Փեսային դիմավորեին, 5-ը մի կողմից, 5-ը մյուս կողմից։ Եվ երբ որ Փեսան գալիս է, նրանք պետք է արթուն լինեին եւ լույս իրանց ճրակը վառած լիներ։ Հանկարծ եթե Փեսան գար եւ որևէ կույսի ճրակը վառած չլիներ, դա նշանակում էր անարգանք Փեսային կամ ինքը քնած լիներ եւ նա չէր մասնակցում հարսանիքին։ Դուրս էր մնում։ Հարսանիք մտնում են այն կույսերը, որոնց ճրակները վառած եւ արթուն Փեսային դիմավորում էին։ Եվ ինչ էին անում, նրանք Փեսան գալիս էր հարսի մոտ, հարսին վերցնում էր եւ տանում էր իր հոր տունը Փեսան եւ դռները փակվում են եւ այնտեղ լինում են քեֆ ու ուրախություն։ Լսեք, Հիսուսը այս 10 կույսերի առակը ում է ուղում, այստեղ ով է կենտրոնական դեմքը ուզում է ինչ-որ մի բան բացատրի, որ հասկանան։ Իսրայելը, հրեաները։ Իսկ Իսրայելին Աստվածուն հետ է համեմատում, նայեք։ Երեմիայի ողբերի 2:13-ում ասում է. Քեզ ինչ վկայեմ, քեզ ինչ օրինակ բերեմ, ով Երուսաղեմի աղջիկ, քեզ ինչ նմանություն բերեմ, որ քեզ մխիթարեմ, ով Սիոնի կույս աղջիկ, որ քո կոտրածը մեծ է ծովի պես եւ ով կբժշկի քեզ։ Ու ինչ անվանում Իսրայելին? Սիոնի կույս աղջիկ։ Ուրեմն այդ կույսերը ովքեր են? Հրեաները։ Նայեք շարունակության մեջ, Շորոթ Թագավորաց 19:21 Քեզ անարգեց, քեզ ծաղրեց Սիոնի կույս աղջիկը, քո ելևից գլուխը շարժեց Երուսաղեմի աղջիկը։ Ուրեմն ում էր ուղղված այս խոսքերը? Իսրայելին։ Եվ Տերը իրաց ինչ ասում? Կույս աղջիկ։ Հիմա նա ում հետ է խոսում? Հրեաների հետ։ Հիսուսը խոսում է ինչի մասին? Նրա երկրորդ գալուստի եւ վերադարձի մասին։ Եվ Պողոսը Թեսաղոնիկեցիս թղթի մեջ ասում է, բայց դուք նրանց նման չեք, որ խաղարում են, որ Գողը, այսինքն գալը ձեզ վրա հանկարծակի լինի, դուք լույսի որդի եք եւ դուք լույսի մեջ եք։ Ամեն։ Հիմա ում մասին էր, ովքեր էին 10 կույսերը, 10 օրենքի թիվն է, սրանք հրեա ժողովրդի մասին էր ասում, որ նրանք Մեսիային չընդունեցին։ 5 իմաստուն էին, 5-ը հիմար։ Այն իմաստունները նրանք էին, ովքեր արդեն ունեն շնորհքի հայտնություն նրա գալուց առաջ, որ նրան դիմավորեցին արթուն եւ մտան հարսանիքը։ Լսեք, կույսերը մտան հարսանիքը, բայց երբեք հարց տվել ես, բա հարցն ուր էր։ Իսկ ինչ ասում հարսի մասին, հարսնով է վերստին ծնված եկեղեցի։ Իսկ ինչ ասում հարսի մասին, Հովհաննես Մկրտիչը իր քարոզի մեջ, իր խոսքի մեջ 29-30-ում, հարսն ունեցողն է Փեսա,
Բայց Փեսայի բարեկամը, որ կանգնած լսում է նրան, ուրախությունով ուրախանում է Փեսայի ձայնի համար, արդյոք այս ուրախությունը լցված է, նրան պետք է աճել եւ ինձ փոքրանալ։ Հովհաննես Մկրտիչը ում մասին էր ասում? Քրիստոսի։ Ինչպես ում, ինչպես Փեսայի։ Ասում է ես ով եմ? Փեսայի բարեկամը։ Ազատն եմ, ով եմ, հարսանիքի կամ։ Ես պիտի փոքրանամ, նա օրենքի խորհրդատվակերն է եւ օրենքի վերջի քարոզիչը, իսկ նա պիտի բարձրանա եւ հարսն ունեցողն է Փեսան։ Ամեն։ Ուրեմն Հիսուսը Փեսան է եւ հարսը ով է? Եկեղեցին։ Եվ նրանք, ովքեր դեռ չեն վերստին ծնվել, ինչ անվանում հրեաներին Աստված իրանց կույս, որովհետև երբ որ Հիսուսը վերադարձավ, որտեղ է վերադառնալու? Ոչ թե Երևան եւ Միացյալ Նահանգներ, ինչպես ոմանք են ասում, այլ Երուսաղեմ։ Ամեն։ Եվ վերջում հրեաները կհասկանան, որ մինչև հիմա սպասում են Մեսիային, որ պիտի գա, որ չեն ընդունում այն Մեսիային, որ եկել է, որովհետև Հիսուսն նրանց ասում նա որ կգա իր անունից, նրանք կընդունեք, բայց ես եկա Հոր անունից եւ ինչ չեք ընդունում։ Եվ կգա ները, հակա Քրիստոսը եւ նրանք կընդունեն ինչպես Քրիստոս։ Եվ երբ որ վերջի ժամանակներում արդեն օրերը կլրանա կտեսնեն, որ դա Քրիստոսը չէ, նոր իրանց երեսը կդարձնեն երկին եւ կսպասեն Մեսիայի վերադարձին երկրորդ գալուստին, ովքեր ունեն շնորհքի հայտություն, նրանց յուղերը, նրանց անմաների մեջ պատրաստ նրանք կդիմավորեն եւ կմտնեն հարսանիքը։ Ամեն։ Հալելույա։ Դու հարսն ես, իսկ Աստվածի հարսին պատրաստել է, Աստվածի հարսին սրբացրել է, Աստվածի հարսին արել է անարատ, անբիծ ու կատարյալ, որովհետև ասում է ձեր հոգին, ձեր շունչը, ձեր մարմինը անարատ պահի Աստված մինչև մեր Տեր Հիսուս Քրիստոսի գալը։ Ինքն է այդ բաներ անելով, վստահեք նրան ձեր կյանքը, վստահեք Տիրոջ խոսքին, վստահեք Աստծուն ամբողջությամբ, դուք չեք կարող ձեր սրտերը ոչ մաքրել, ոչ սրբել, ոչ էլ ձեր կյանքերը փոխել։ Թույլ տվեք Տիրոջ անի ձեզանով այն, ինչ որ ինքն է ուզում անել։ Եվ Հովհաննեսը որ վերջում ասում է, նրան պետք է աճել, եւ ես պիտի փոքրանամ։ Լսեք, ժամանակը եկել է, որ շնորհքը աճի, իսկ օրենքը գնալով փոքրանա եւ արանքից դուրս գա։ Իսկ ինչ եղավ Հովհաննեսի հետ վերջում? Գլխատվեց, դա կլինի ոգու վերջնական խայտարակ պարտությունը ավետարանի մեջ որ նա կգլխատվի եւ շնորհքը կթագավորի Հիսուս Քրիստոսի անունով։ Հալելույա։ Ամեն։ Եթե դու ուզում ես Քրիստոսը գա քո կյանքի մեջ, եթե ուզում ես քո կյանքը փոխի, դու քո ուժերով զորությամբ չեք կարող դանել, դուք որ նստած եք։ Դրա համար ավելի լավ ասես Հիսուս, շնորհակալ եմ, որ իմ մեղքերը ներված են։ Ես ընդունում եմ այդ նոր կտակի պայմանները։ Հավատում եմ, թող լինի այնպես, ինչպես դու կտակել ես իմ կյանքի մեջ։ Հիսուսի անունով իմ մեղքերը ներված, ջնջված եւ մոռացված են, եւ ես նոր արարած եմ այսօրվանից եւ հավիտյան եւ բոլոր ասացին ամեն։ Շնորհք ու խաղաղությունը ավելանա ձեր կյանքում։ Մենք հավատում ենք Հրազդանի Միկրոշրջանի դուետ խանութի երկրորդ հարկում, նրանք ովքեր որ Հրազդանից լսում են, համեցեք ամեն կիրակի 12:30 այստեղ մթերային խանութի անմիջապես վերևը, սիրով սպասում ենք ձեզ։ Ամեն։